Բարև, բոլորին, շատ ուրախ եմ, որ միացել եք մեզ, եւ ես Արփի Կարապետյանն եմ, եւ մեր ուրբաթ օրյա եթերների ոնց որ շարքն է այսօր, որ ժամը 7-ին ամեն ուրբաթ անում ենք, շարք, որը որ նվիրված է տարբեր մասնագիտություններին եւ այդ մասնագիտությունների ոնց որ սահմաններում այն ամենին, ինչ սպասվում է, այն ամեն բոլոր փոփոխություններին, որ սպասվում է այդ մասնագիտություններին, որովհետեւ մենք բոլորս գիտենք, որ աշխարհը դինամիկ զարգանում է, այս վերջին ժամանակներս կտրուկ դինամիկ զարգանում է, եւ այն, ինչ որ մենք գիտեինք եւ սովորել էինք վաղուց մեր մասնագիտությունների շրջանակներում, այլևս կիրառական չեն, եւ նույնիսկ եթե կիրառական են, բավարար չեն։ Եվ ուզում եմ կիսվել, որ երկու օր առաջ շատ հետաքրքիր մի հատ արտահայտություն լսեցի, որ երևի նոր ուսուցման ձևը դա այն ամենը, ինչ որ մենք սովորել ենք մոռանալն է։ Այսինքն մոռանանք այն ամենը, ինչ որ գիտենք, եւ սկսենք սովորել նոր բաներ։ Իհարկե պետք չէ այդպես չափազանցնել մոտեցումը, սակայն այն ամենայնիվ փորձենք դուր բացել, հա, դեպի տարբեր մասնագիտություններ։ Այսօր մեզ մոտ մի փոքր մենք նեղացրել ենք շրջանակը, մենք ոնց առաջ ավելի sense ինչ-որ լայն մասնագիտությունների մասին էինք ասում, որոնք բոլորը գիտեն PR-ը ինչ է, բոլորը գիտեն sales-ը ինչ է, բոլորը գիտեն marketing-ը ինչ է, բայց որոշեցինք, որ մի փոքր նեղացնենք, որովհետև այնուամենայնիվ աշխարհը ոնց որ երկու մեծ ճամբարի է, հա, բաժանված։ Ճամբար համար մեկ, որ գտնում է, որ մենք գնում ենք դեպի generalist, այսինքն դեպի ընդհանուր մասնագիտացում, որտեղ որ դու պետք է ամեն ինչ իմանաս եւ ամեն ինչ կարողանաս անես, եւ ճամբար համար երկու, որը որ գտնում է, որ ժողովուրդ ջան, նեղացրեք ձեր գիտելիքները, մասնագիտացեք նրանում, ինչում լավն եք, և հենց դրանում հասեք ինչ-որ արհեստավարժության։ Ինչ-որ շատ էսօր ստացվեց ներածականը, երևի որովհետև ոգևորված եմ մեր այսօրվա հյուրով։ Այսօր մենք փաստորեն խոսելու ենք tech recruitment-ի մասին, և շատ բնական և տրամաբանական է, որ այսօր մեր հյուրն է բար և մեծ հետաքրքիր հաջողությունների հասած Նարեկ Ասլիկյան, որը որ Միթալ ընկերության համահիմնադիրն է եւ amazing hiring-ում sourcing-ի եվանգելիստ եւ ընդհանրապես մարդ, որ գիտի ամեն ինչ տեխնիկական հավաքագրման մասին եւ կարող է իսկապես ներսից հայացք գցել ու ասել, ժողովուրդ ջան, այս մասնագիտությունը գնում է այս ուղությամբ, հա։ Բարի երեկո Նարեկ ջան, շատ ուրախ եմ, որ այսօր մեզ միացել ես եւ շնորհակալ եմ անչափ եւ մեծ ոնց որ հույսով նայում եմ մոտակա 40 րոպեին, երբ որ մենք զրուցելու ենք։ Ողջույն Արփի ջան, ողջույն ժողովուրդ։ Շատ շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Մեծ հաճույքով կգիտեմ ամեն ինչով, ինչ գիտեմ ու ինչ մտքեր ունեմ, եւ հույս ունեմ, որ ճիշտ երկու ուղղությամբ հույս ունեմ։ Հույս ունեմ, որ technical recruitment-ը նույն ձև հայտնի կդառնա, ինչպես PR-ը եւ ուրիշ մասնագիտությունները, եւ հույս ունեմ, որ ակտիվ հարցեր եք տալու այսօր, որովհետեւ ինչքան շատ տակ, ինչքան ակտիվ շփվենք, ավելի լավ կլինի, իսկ ավելի հետաքրքիր կլինի։ Միանշանակ, ոնց որ շատ կարևոր բան ասես Նարեկը, որ տվեք հարցեր, ինչքան հարցեր տաք, այդքան մենք ավելի խորքային կմոտենանք հարցին, որովհետև ամենաշատը ինչ որ չենք սիրում ես ու Նարեկը, մենք դա արդեն պարզել ենք, դա ֆորմալ հարցեր եւ պատասխաններն են, մենք ուզում ենք կենթանի զրույց։ Դրա համար ոնց որ հորդորում եմ բոլորին միանալ մեր կենթանի զրույցին։ Իհարկե ես ունեմ իմ ստանդարտ հարցերը, որ պարտավոր եմ ոնց որ հաղորդման շրջանակներում տալ, բայց եկեք դուք համեմեք իմ, այսպես ասած, մենախոսությունը, որովհետև մեր երկխոսության մեջ ինչքան շատ մարդներ գրավի, այդքան հետաքրքիր կստացվի։ Նարեկ ջան, ոնց որ ես ուզում եմ սկսել նրանից, որ մի փոքր ոնց որ կիսվես քո մասին ու պատմես, ինչ ճանապարհ ես անցել, ոնց ես եկել այս մասնագիտությանը, ընդհանրապես ինչ ուղի ես անցել, հա, քո կյանքում, որովհետև նախ եւ առաջ ոնց որ կարևոր է, ինչ համ ու հոտ ու ինչ երանգներ են եղել քո ճանապարհին, եւ ոնց ա եղել, որ սենց եկել հասել ես այս ոնց որ հետաքրքիր բանաձևին, որը հիմա կիրառում ես, հա, քո կյանքում։ Հա, իհարկե, որ ոչ ոք չզարմանա, միանգամից ասեմ, որ կարող եմ շատ օգտագործեմ ոչ հայերեն բառեր, ամենայն հավանականությամբ անգլերեն, որովհետև հայերենս այդքան լավ չէ։ Դա մի փոքր disclaimer։
disclaimer-ն է թող լինի այդ առաջին բառը։ Եթե շատ կարճ իմ ուղի մասին, երևի պետք է նրանից սկսել, որ ես Հայաստանում եմ մոտ 4 տարի, մինչև այդ 20 տարուց ավել ապրել եմ Մոսկվայում եւ հիմնական իմ այդ ուղին Մոսկվայում է եղել։ Սկսել եմ շատ հետաքրքիր ոլորտից, որի անունը employer branding-ա, employer branding-ի ու graduate recruitment-ի առանցքում կարելի ասել։ Մենք օգնում էինք Մոսկվայի մեծ մասամբ Ռուսաստանի միջազգային ինչ-որ բրանչերին, օգնում էինք իրանց բրենդը զարգացնեն graduate լսարանի համար եւ ավելի գրավիչ լինեն graduate լսարանի համար։ Բայց 5 տարի ղեկավարելով սեփական կազմակերպությունը այդ ոլորտում, միջև էլ 1 տարի աշխատել էի L'Oréal կազմակերպությունում, ոնց տեսնում եք L'Oréal HR, որտեղ կանայք շատ են, այդտեղ եմ միայն աշխատել, միջև հիմա փորձ չունեմ աշխատելու ինչ-որ մի թիմում, որտեղ տղամարդիկ ավելի շատ կլինեն, քան կանայք։ Հետո ինձ ավելի շատ հետաքրքրեց technical mass-ը recruitment-ի, այսինքն գումարային արդեն 11 տարի է recruitment-ում եմ, բայց technical recruitment-ում եմ երևի վերջի մի 5-6 տարին։ Եվ խորացա այդ ուղությամբ եւ միացա Amazing Hiring-ի թիմին, երբ որ իրենք կարելի ասել նոր էին սկսում, դա առաջատար tool-երից է sourcing-ի համար աշխարհում։ Եվ զբաղվելով Amazing Hiring-ի business development-ով, կամաց-կամաց խորացա այդ ոլորտի մեջ եւ հասկացա, որ իմ պատկերացումը սխալ էր Հայաստանի մասին։ Ես շատ շուտ ունեի պլաններ, որ վերադառնալու եմ հայրենիք, բայց չէի պատկերացնում, որ HR-ը այդքան զարգացած է Հայաստանում ու ոչ թե հետամնում Ռուսաստանից, ոնց ես էի պատկերացնում, այլ մոտավորապես հավասարա կամ ավելի անցնում Ռուսաստանի մակարդակը եւ հասնում է ավելի շատ միջազգային մակարդակին։ Ամառը, ինչպես նորմալ սփյուռքահայ, ես անցկացնում էի Հայաստանում եւ հանդիպել էի Tech կազմակերպության մի հիմնադրին եւ ուղակի հարցրեցի, դուք HR ունեք։ Ինքը ասեց, չէ, մենք որոշեցինք, որ մեզ HR պետք չի։ Այդ պահին ես հասկացա, որ հա, երևի ես ճիշտ էի, ասում եմ, մեզ HR պետք չի, մեզ talent partner-ը է պետք, մեզ սովորական HR պետք չի։ Հասկացա, լավ, ուրեմն ես սխալ էի պատկերացնում։ Այդտենց ստացվեց, որ որոշում կայացրեցի Հայաստան տեղափոխվելու։ Եվ ընկերս առաջարկեց, որ միանամ իրան եւ միասին ստեղծեցինք Armenian Code Academy-ն։ Launch արեցինք Հայաստանում, եթե մի 2 տարի առաջ, երբ որ ես օպերացիոն գործունեության մեջ կայ ACA-ի մոտ 500 շրջանավարտ ունենք, հիմա արդեն տարեկան 1000-ից ավել մարդ է ավարտում Armenian Code Academy-ի կուրսերը։ Բայց ինչ որ մի պահի մենք որոշեցինք, որ ես ավելի շատ կուզենամ tech recruitment-ի մեջ որանամ, իսկ իմ partner education-ի մեջ, եւ 4 տարի առաջ ստեղծվեց սկզբից Minds կազմակերպությունը, որը հետո անունը փոխեց դարավ Mittel, եւ արդեն այդ tech recruitment agency-ը որպես հիմնեցինք, եւ հիմա կարծում եմ ամենամեծ tech recruitment agency-ներից ենք, կամ agency-ն ենք, զբաղվում ենք միայն technical recruitment-ով, եւ երբ որ զգացինք, որ դա էլ է մեզ մի քիչ փոքր շուկան, Հայաստանի շուկան, technical շուկան, մենք launch արեցինք նաև IT is Armenia նախագիծը, որի շրջանակներում relocate ենք անում արդեն դրսից expat-ների, tech company-ների համար։ Եթե շատ կարճ սա է, երբ որ ասում եմ ես, ես մենակ ոչ մի բան չեմ արել, հաստացի, ACA-ը launch եմ արել Գարենի հետ Շարաֆյան, Mittel-ը launch են արել Աստրիկի հետ Պետրոսյան, Տաթևի հետ Բլբուլյան, իսկ IT is Armenian, Հովանեսի հետ Իսպիրան և Թաթուլի Աջամյան։ Այսինքն ես շատ partnership-ի կողմնակից եմ, դրա համար ամենա մենակ ոչ մի բան չեմ արել, սենց ասեմ, մի դերի որպես սենց disclaimer։
Շնորհակալություն Նարեկ ջան, իրականում արդեն ասեցի ինչ որ համով բաներ ասեցիր, եւ արժեքների մասին քո ասեցիր, եւ partnership-ի մասին ասեցիր, եւ այն բանի մասին, այդ ճանապարհը, իրոք ճանապարհը ինքը հեշտ չի, բայց երբ որ կա ինչ որ հավատ, ինչ որ բան անելու ոնց որ նկատմամբ, միշտ ամեն ինչ ստացվում է, եւ նաեւ շատ ոնց որ դուրս եկավ, այդ որ փոքր է, հա, ոնց որ ավել եմ ուզում, ինչ որ ավել բաներ եմ ուզում այս կյանքում, ոնց որ սենց երևաց, չնայած ոնց որ բացահայտ դա չարտահայտեցիր, բայց ոնց որ դա երևաց, որ ոնց որ այդ մասշտաբային բաները ոնց որ քո արյան մեջ են, հա, մասշտաբային բաներ անելը, ու շատ կարևոր է, որ դա ուրիշ մարդկանց հետ է ստանում, եւ ոչ ասես չէ, ես պիտի անեմ եւ այլն եւ այլն։ Ես իրականում ոնց որ մի փոքր ուզում եմ, որովհետեւ համոզված եմ, որ շատերը գիտեն ինչ բան է technical recruitment, բայց ոնց որ մի հատ փորձենք փակագծեր, հա, բացել։ Ինչով է tech recruitment-ը տարբերվում նոմ ավանդական, մեր իմացած, հայտարարություն տալ, screening անել, երեք հոգի թողնել, հետո կոմիտեով հասկանալ, անցավ էս մարդը թե չանցավ, մի հատ փորձենք դա հասկանալ, եւ նաեւ փորձենք հասկանալ եւ զուգահեռ անցկացնել, արդյոք ընդհանրապես tech կարիերա սկսելու համար technical recruitment մտա որպես այդպեսին լավ բազա է, թե լավ բազա չի, հա՞։ Ներկա։ Ինչովա տարբերվում, դա շատ հետաքրքիր հարց է։ Եթե այդ հարցը ինձ տայիք մի 2 տարի առաջ, ես սենց մի հատ ցուցակ կգրեի, ինչովա տարբերվում, որ չէ, ընդհանրապես կապ չունի recruitment-ի հետ, HR-ից շատ հեռու մասնագիտությունա եւ այլն եւ այլն։ Բայց հիմա ես հասկանում եմ, որ համարյա ոչ մի բանով չի տարբերվում։ Հիմա ասեմ այն տարբերությունները, որոնք կային, որը ես տեսնում եմ առաջ, դա նաև որ մարդ պետ technical recruiter-ը պետք է ավելի tech intelligent լինի, այսինքն ինքը պետք է կարողանա նույն լեզվով խոսա ինժեների հետ։ Դա ինչ որ սենց մի հատ շեմա, որը պետք է անցնի tech recruiter-ը, որ դառնա professional, որտեղ առանց դրա իրան չեն վստահի։ Երկրորդ մասը դա sales-ի մասն է, որ ես տեսնում եմ, որ technical recruitment-ը, քանի որ sales-ի մեջ եմ շատ եղել, տեսնում եմ ինչքան ընդհանուր բաներ կան technical recruitment-ի մեջ եւ sales-ի մեջ, բայց ոչ թե technical recruitment-ի, այլ ուղղակի սովորական active recruitment-ի մեջ, այսինքն ստեղ արդեն այդ border-ը ջնջվում է։ Եթե մենք զբաղվում ենք active recruitment-ով եւ զբաղվում ենք այն շուկայում, որտեղ տեխնացուի շուկան է, ոչ թե գործատուի շուկան, մենք մեկա sales-ով ենք զբաղվում, մենք մեկա նույն ձևի market research պետք է անցկացնենք, մենք մեկա նույն ձև intelligent պետք է լինենք։ Այսինքն, եթե դուք փնտրում եք, չգիտեմ, agriculture-ի engineer, շատ հազվա ինչ որ չգիտեմ, մասնագետ, որոնց շատ քիչ են, դուք մեկա պետք է սովորեք այդ մասնագետի լեզուն, մեկա պետք է աշխատեք նենց, որ ինքը ձեզ վստահի, մեկա նույն ձև long term ինչ-որ relationship պետք է ստեղծել իրա հետ, և ամեն դեպքում պետք է վաճառել, այսինքն recruiter-ի աշխատանքը ցանկացած պարագայում վաճառք է, բայց եթե մենք խոսում ենք գործատուի շուկան, շուկայի մասին, երբ որ ուղղակի կարելի է announcement անել եւ օրինակ 100 application ստանալ, դա վաճառքա տեխնացուի, տեխնացուն է իրան վաճառում, մենք կամաց-կամաց բոլոր շուկաները շարժվում են դեպի նրան, որ վաճառումը արդեն գործատուն իրան եւ recruiter-ն է վաճառում այդ հնարավորությունը, ոչ թե տեխնացուն, եւ դրա համար մենք կարող ենք շատ բաներ սովորել sales-ից։ Էդի ինչով է տարբերվում, որպես մի փոքր ապացույց, թե ինչի է հիմա տեխնացուի շուկան, ոչ թե գործատուի շուկան, ցանոթ չնայած Հայաստանում չէ, բայց Հայաստանում շատ ավելի դժվար է, բայց դրսից recruiter կիսվել էր մի case-ով, որ data scientist-ին առաջարկել էր նոր հնարավորություն, և data scientist-ը առաջարկել էր ինքը assignment տա իր ապագա ղեկավարին, ապագա ղեկավարը եթե լուծի այդ assignment-ը, ինքը կդիտարկի այդ հնարավորությունը։ Այսինքն ոչ թե արդեն գործատուն է assignment-ներ տալիս տեխնացուին, այլ հակառակն է, որ գործատուն ինչ-որ վստահություն ձեռք բերի տեխնացուի մոտ։ Այդ ինչով է տարբերվում,
այսինքն ոչ մի բանով, եթե դա էլի recruitment-ա, էլի active recruitment-ա, ոչ թե passive recruitment-ա, ուսամ այդ տարբերությունը հասկանալի է, այսինքն active recruiter-ը ինքը ինքնա փնտրում մարդկանց, որոնք համապատասխանում են եւ իրանց գրում է կամ զանգում է, առաջարկում է ինչ-որ նոր հնարավորություններ, իսկ passive recruiter-ը ավելի շատ announcement անում կամ ինչ-որ ձև գովազդում է հնարավորությունը եւ սպասում է, որ մարդիկ կդիմեն կհետաքրքրվեն։ Ա դա ինչով է տարբերվում։ Երկրորդ հարցը նրա մասին էր, թե արդյոք դա լավ ձևա մտնել tech ոլորտ։ Ա եթե համարենք, որ technical recruitment-ը դա tech ոլորտ է, հա, համաձայն եմ, որ լավ ձևա մտնել tech ոլորտ։ Եթե նկատի ունենանք, որ արդյոք դա լավ ձևա tech recruitment-ին կպնել, որ հետո անցնել ինչ-որ ուրիշ մասնագիտությունների, չգիտեմ, դառնալ QA կամ ծրագրավորող եւ այլն, ես կասեի չէ, որովհետեւ եթե դուք ուզում եք դառնալ ծրագրավորող, ես ձեզ խորհուրդ կտամ մաթեմատիկա սովորեք ավելի լուրջ, դպրոցականից սկսած մինչեւ համալսարանական ինչ-որ ծրագիր, դա ավելի շատ շանսեր կտա ձեզ դառնալ ծրագրավորող, քան դառնալ tech recruiter, որովհետև նպատակը սլաս լինելա շատ ճիշտ բանա, ես շատ ճիշտ բան եմ համարում, այսինքն եթե ձեզ վերջնակետը, վերջնանպատակը, ձեզ համար վերջնական նպատակը ծրագրավորող դառնալն է, կարծում եմ կամաց-կամաց պետք է դրա կողմ քայլել։ Ամեն մի այդ specialization-ը, ամեն մի մասնագիտությունը ինքը ինքնաբավ է, այսինքն եթե մարդ կարա դառնա, կարա ուզենա դառնա աշխարհի ամենալավ QA-ը։ Որը QA-ն եմ օրինակ բերում, որովհետև շատերը օրինակ ուզում են դառնան QA, որ դառնան ծրագրավորող, հետո նույն ձև լինում է, որ դիտարկում են technical recruitment-ը որպես քայլ առաջին։ Մարդ ու շատ մարդիկ ուզում են դառնան աշխարհի ամենալավ technical recruiter-ը։ Ու օրինակ մեր նպատակը Հայաստանում դա է, որ մենք պատրաստ ենք աշխարհի ամենալավ technical recruiter-ներին, բայց ոչ թե հանդիսանանք օրինակ տրամպլին, որ մարդիկ ուզենան դառնալ ծրագրավորող եւ դիտարկեն technical recruitment-ը որպես քայլ համարում ենք։ Շնորհակալություն Արեք ջան, շատ ոնց որ կարևոր sense բաներ ասեցիր, իրականում ոնց որ դու խոսում ես ու ես մտածում եի, հա, մտածում եի այն բանի մասին, արդյոք երբ որ մենք ասում ենք, որ նախ ինչ-որ ստերեոտիպեր կան, ցանկացած մասնագիտություն ունի ստերեոտիպեր, հա, HR-ն էլ ունի ստերեոտիպ, tech recruitment-ն էլ ունի ստերեոտիպ, marketing-ն էլ ունի ստերեոտիպ, բոլորը ունեն ստերեոտիպներ, այդ ստերեոտիպները շատ հաճախ խանգարում են տարբեր դիրքորոշումների, ոնց որ շրջանակներում մարդիկ ոնց որ իրանց հետ են բաղում, ասում են, բայ, չգիտեմ, անցյալ անգամ օրինակ խոսում էին գինեգործ դառնալու համար, քիմիա պետք է, թե քիմիա պետք չի։ Հիմա դու բարձրաձայնեցիր, որ հա, մաթեմատիկա պետք է, ինչ որ բաների համար։ Իսկ tech recruitment-ում մաթեմատիկա պետք է։ Tech recruitment-ում պետք է արագ մտածել եւ արագ սովորել, մաթեմատիկան դրան շատ է օգնում, ես այնպես կասեմ։ Այսինքն եթե մարդ առանց մաթեմատիկա կարողանում է արագ մտածել եւ արագ ինչ-որ նոր բաներ սովորել, պետք չէ։ Լավ։ Հիմա ոնց որ ուզում եմ, գիտես, որ դաշտին անդրադառնանք, թե ես սկզբից ասեցի generalist ու specialist ոնց որ ուղղությունները, հա, մենք ոնց որ ունենք tech recruitment եւ ունենք sourcing։ Եվ ինչքան ես հասկանում եմ Հայաստանում, ոնց որ նույն մարդը ամենա անում, ես ճիշտ եմ հասկանում։ Մի փոքր միած տեղ էլի բան անենք, փակագծեր բացենք, sourcing-ը ո՞րն է, tech recruitment-ը ո՞րն է, եւ արդյոք իրանք պետքա ոնց որ միավորվեն ու դա լինի ոնց որ մի մարդ, որը երկուսով զբաղվում է, թե դա պետքա լինեն տարբեր մարդիկ մասնագիտացված իրանց ուղությունների մեջ։ Շատ կարևոր հարց է իրականում, այդ թեմայով մի քանի տեղ նույնիսկ, չգիտեմ, համ դիսկուսիաներ ենք ունեցել, համ ինչ-որ ելույթներ ենք կոնֆերանսներում ունեցել մեծ մասամբ Ռուսաստանում, այև կարող եմ ասել, որ շատ տարբեր են հասկանում sourcing-ի ու recruitment-ի մեջի տարբերությունը տարբեր երկրներում, այսինքն sourcer բառը օրինակ post-soviet երկրներում հասկացվում է որպես researcher, այսինքն ոնց ռուսերեն մեկ-մեկ ասում են «Neither recruiter»։ Այսինքն մի մարդ, որը recruiter չկարացավ դառնա, որոշեց sourcer դառնա,
բայց ամբողջ աշխարհում Sorcerer-ը շատ հաճախ օրինակ ավելի բարձր է վարձատրվում, քան Recruiter-ը։ Ինչ նման տարբերությունը։ Recruiter-ը կարա լինի full stack, այսինքն full cycle recruitment անի, ամեն ինչը, սկսած market sizing-ից, վերջացած, չգիտեմ, onboarding-ից մարդու, տեխնացուի, բայց սովորաբար կա երկու խումբ կոմպետենսների, այդ sourcing կոմպետենսներն են և recruitment կոմպետենսներն են։ Sourcer-ը սովորաբար վերցնում է ամբողջը, սկսած research-ից, market sizing-ից և այլն, ինչ-որ tool-եր ընտրելուց, channel-ներ ընտրելուց, մարդկանց long listing-ից, այսինքն պատրաստելով, ինչ-որ պատրաստում է ինչ-որ ցուցակներ տեխնացուների, և իրանց հետ կապվում է։ Այդ է ամենամեծ տարբերությունը researcher-ի և sourcer-ի։ Այսինքն researcher-ը կարող է իրոք լինի որպես assistant և պատրաստի ցուցակներ և փոխանցի recruiter-ին։ Մեր դեպքում sourcer-ը այն մարդն է, որը հասցնում է տեխնացուին միջև sense formula կա QIA, qualified, interested և available։ Այսինքն sourcer-ը այն մարդն է, որը հասցնում է տեխնացուին այդ կանդիցիայի, որ ինքը լինի qualified, այսինքն sourcer-ը պետք է համոզվի, որ ինքը համապատասխանում է requirement-ների, ինքը լինի interested, այսինքն sourcer-ը պետք է վաճառի այդ հնարավորությունը արդեն տեխնացուին, և available, այսինքն պատրաստ է անցնի մյուս փուլերը այդ կազմակերպության համար, անցնելու համար։ Հենց այդ կանդիցիայի հասնում է տեխնացուն, իրան արդեն փոխանցում են recruiter-ին, այսինքն կարող արդեն շարունակի recruiter-ը։ Եվ շատ հաճախ է լինում, օրինակ technical recruitment-ում sourcer-ներ կան, որոնք ընդհանրապես չեն ուզում դառնալ recruiter, այսինքն իրանք չեն ուզում զբաղվեն մնացած մասերով, ինտերվյուներին մասնակցեն, screening-ի, կոորդինացիայի մասը իրանց վերցնեն, offer negotiation-ի մասը, onboarding-ի մասը և այլն։ Շատ sourcer-ներ կան, որոնք ուզում են, որոնք ինտրովերտ են, եկեք տենց ասենք, շատերը տենց են ուղղակի, չնայած extrovert sourcer-ները շատ կան, բայց ինտրովերտ են, ուզում են ավելի շատ ժամանակ անցկացնեն մարդկանց հետ շփվելով, օրինակ ոչ հեռախոսով, chatting-ով ավելի շատ, և չգիտեմ, ավելի շատ ժամանակ անցկացնել ինֆորմացիա փնտրելով, որովհետև sourcing-ի նման չգիտեմ ոնց ասեմ, այլեն զախվատվույշի, սենց մասնագիտություն շատ քիչ կա, մենք նույնիսկ թիմում և տարբեր երկրներում խակատոններ ենք անցկացնում, երբ որ մենք ինչ-որ տասկեր ենք տալիս և sourcer-ները պետք է, չգիտեմ, 5 րոպեում գտնեն ինչ-որ մի մարդու մասին, ինչ-որ շատ մանր ինֆորմացիա, և այդպես մրցույթներ ենք նույնիսկ կազմակերպում։ Դա մեր հա, իրանք տարբեր են, բայց եթե կազմակերպությունը փոքր է, օրինակ Հայաստանում sourcer-ներ դրա համար են քիչ, երբ որ կազմակերպությունը փոքր է, իմաստ չունի երկու տարբեր մասնագետ ունենալ և մի recruiter ալում, սովորաբար, որը դամեին չէ ընդուանում։ Այսինքն ես ուղղակի ամփոփելու համար, այն ու ամենայնիվ դա տարբեր է, ես ուղղակի ուզում եմ, որ սենց հայտարարենք, դա տարբեր է, և դա ոնց որ տարբեր զարգացման ուղություններ են, և նաև տարբեր հոգետիպեր են, հա, որոնք զբաղվում են նրանով և նրանով, և դրանից ելնելով ամեն մեկը, եթե ուզում է մտնել այս դաշտ, պետք է հասկանա, որն է իրեն ավելի հոգե հարազատ, ճիշտ ամփոփելու։ Այո, նման բաներ կան ցանկացած ուրիշ մասնագիտությունների մեջ, ինձ վերջերս ասացին, որ եթե մարքեթինգի մեջ թարգետինգով զբաղվող մարդուն ասես զբաղվի, խնդրում եմ ինչ-որ search engine optimization-ով կամ, չգիտեմ, social media marketing-ով կամ ինչ-որ նման ուրիշ բանով, թարս կնայի, ես տարգետոլոգ եմ, ես չեմ զբաղվում տենց բաներով, բայց եթե փոքր է կազմակերպությունը, ամենդրում են marketing manager, և ինքը լոգոն էլ է նկարում, social media marketing էլ է անում, և եթե պետք է լինում, կայք էլ է գրում, և այլ։ Եվ ավելացնեմ նաև 13 հոդված էլ է ուղարկում, ամեն ինչ միասին, PR-ն էլ է մեջ էլ մտնում։ Նարեկ ջան, մի փոքր խոսանք ընդհանրապես ապագայի մասին, հա, քանի որ ամբողջ ոնց որ նպատակը ապագան հասկանալու, ոնց որ Հայաստան, գլոբալ,
ընդհանրապես այս մասնագիտությունը որպես այդպեսին, ինչ մարտահրավերների հետ է հիմա առնչվում, ինչ սահմանափակումներ ունի եւ ինչ զարգացման ուղիներ ունի եւ փորձենք մի փոքր ոնց որ միկրոնայինք ու մակրոնայինք, հա, ինչա գլոբալ, ինչա մեզ մոտ, որտեղ մեզ մոտ այնուամենայնիվ տարբեր է ու ոնց որ տարբեր ալիքներ տարբեր ժամանակի են հասնում ու երբեմն չեն հասնում, երբեմն շատ ավելի շուտ են հասնում, դրա համար ոնց որ հետաքրքիր կլինի, հա, ոնց որ քո տեսակետը ու քո ներքին հայացքը որ կիսես։ Ա ես իրոք կբաժանեի երկու մասի, այդ մարտահրավերները technical recruitment-ի համար աշխարհում եւ մարտահրավերներ Հայաստանում technical recruitment-ի համար։ Իրանք մի քիչ տարբեր են, ընդհանուր բաներ շատ կան, բայց ամեն դեպքում տարբեր են։ Եթե Հայաստանի մասին խոսանք, ես երևի 3 ինչ որ գլխավոր sense մարտահրավեր կհիշեմ։ Առաջի երկուսը շատ բարձ են, մենք ունենք շատ քիչ ծրագրավորող, այսինքն մենք ունենք շատ քիչ տեխնացուներ, եւ դա մարտահրավերա tech recruiter-ի համար, որովհետեւ ամեն մի տեխնացիոն շատ կարևոր է դառնում, շատ ավելի կարևոր է դառնում եւ չի կարելի կիրառել այն գործիքները, որոնք կիրառվում են աշխարհում։ Մի մասը չի կարելի կիրառել։ Օրինակ, շատերը սիրում են ավտոմատիզացնել, օրինակ, reach out mass-ը, outreach-ը, շատերը սիրում են ինչ որ ռոբոտիզացված կոմունիկացիա անցկացնեն եւ այն ինչ պահանջում է այս mass-ային կոմունիկացիա այդ ամենը ավտոմատիզացնեն։ Մենք Հայաստանում դա չենք կարող ես դուրտան, որովհետեւ մենք չունենք ամեն մի հաստիկի համար 500 տեխնացու կամ չեմ հազարավոր տեխնացուներ, եթե remote position չի իհարկե։ Դրա համար մենք ամեն մեկի հետ առանձին ենք շփվում։ Լավ, դա շատ նոր ինֆորմացիա չէ, բոլորը դրա մասին շատ են խոսում։ Երկրորդը, մենք չունենք tech recruiter-ներ։ Այսինքն, դա շատ լուրջ խնդիր է ու ընդհանրապես tech recruitment ոլորտի համար լուրջ խնդիր է։ Մեծ մասը recruiter-ների, ով մեզ է միացել, օրինակ, մենք ենք սովորացրել զրոյից։ Մի մասը նույնիսկ tech recruitment-ի մասին շատ չի իմացել մինչև մեզ միանալը, այսինքն չի դիտարկել նույնիսկ որպես հիմնական ուղի։ Հիմա շատ ենք ուզում դրանով մենք զբաղվենք, որ տարածենք, մի քիչ ավելի պոպուլյար սարքենք հենց մասնագիտությունը, բայց շատ դժվար է դա անել։ Դա երկրորդն է, էլի նույն խնդիրն է, էլի նորություն չասեցի։ Երրորդ մարտահրավերը, ուսամ ճիշտ կհասկանան բոլորը ինձ, բայց tech recruitment-ի համար մարտահրավերա, որ tech կազմակերպությունները սխալեն պատկերացնում attraction-ի ու retention-ի policy-ները, այսինքն, ոնց ասեմ, ես միշտ շատ կողմ եմ եղել, օրինակ, մարդու ազատությանը, եւ շատ կողմ եմ եղել, որ մարդու ցանկությունը դա ուրեմն նաեւիշը ցեննեստ, այսինքն, եթե մարդու ցանկությունը դա է, ուրեմն ամեն ինչ պետք է շարժվի այդ ուղությամբ։ Tech ոլորտում, օրինակ Հայաստանում, կա ոչ տրամաբանական ինչ-որ խնդիրներ, երբ որ ամեն մի կազմակերպության տնորեն ունի իր network-ը եւ ունի պայմանավորվածություններ, որ ինքը իր network-ի կազմակերպություններից իրավունք ունի մարդ ներգրավել իր կազմակերպություն։ Շատ հաճախ դուք չեք պատկերացնի ինչ աբսուրդային իրավիճակներ են ստեղծվում դրա պատճառով։ Երբ որ նույնիսկ չգիտեմ, ինչ որ մի մարդ արդեն ուզեցել է ինչ որ դուրս գա մի կազմակերպությունից, տեղափոխվի ուրիշ կազմակերպություն, բայց հետո տնորենները իրար հանդիպել են, խոսացել են, պայմանավորվել են, որ տենց բան չի լինի, արի տենց մի արա, խնդրում եմ ինքը մեզ շատ ապետ եւ այլն։ Այսինքն, այստեղ պետք է սենց ուրիշ կողմից նայել, օրինակ, երբ որ մի կազմակերպությունից մարդ լքում է, դա երևի նշանակում է, որ պետք է շատ լավ exit interview անցկացնել, հասկանալ, թե ինչու է խնդիրը եւ ոնց կարելի է նենց անել, որ մարդիկ չլքեն կազմակերպությունը։ Բայց շատ հաճախ Հայաստանում հաստատ ասում են, որ մարդիկ նեղանում են իրարից դրանից, դրա պատճառով տենց պահեր կան։ Էդի համար 3 մարտահրավեր է, այսինքն ինքնին ընդհանրապես տենց հանգամանք չի, որը
խանգարում է աշխատեն ռեկրուտերներին, օրինակ, չէ, բայց ուղղակի 3 տարի առաջ շատ ավելի լուրջ էր, 3-4 տարի առաջ, երբ որ մենք նոր էինք սկսում third party recruitment-ը, դա ընդհանրապես նոր ոլորտ էր, ու նույնիսկ տեխնացուները մեկ-մեկ հարցնում էին, մենք ձեզ ինչ պետք է վճարենք, այսինքն ծրագրավորողներին ոնց հասկացա այն ժամանակ այդքան շատ չէին գրում, ինչքան հիմա են գրում, հիմա իրենք արդեն սովոր են, բայց մի 4 տարի առաջ շատ հաճախ էր այդ հարցը բարձրանում, որ դուք ինչ եք մտել այս process-ի մեջ եւ այլն, հիմա արդեն հասկանում են, որ շատ են վերադառնում, շնորհակալություն ասում եւ հասկանում մի մասը գործունեության։ Գլոբալ մարտահրավերներից գլխավոր է նա, որ մարդիկ պետք է ճիշտ հասկանան technical recruitment-ի ապագայի վտանգը։ Շատերը մտածում են, որ այսքան տարբեր թուլեր են հայտնաբերվում, այսքան տարբեր ավտոմատիզացիաներ են տեղի ունենում process-ում, բա recruiter չի լինելու երևի, ինչ որ մի ժամանակ հետո։ Փաստացի չէ, այսինքն ինչքան շատ տենց թուլեր լինեն, ինչքան շատ ռոբոտիզացվի այդ աշխատանքը, այդքան շատ են գնահատվելու այն մասերը, որտեղ չի կարա ռոբոտիզացվի process-ը։ Այսինքն այդ մասերը շատ են, օրինակ technical recruitment-ում եթե վերցնենք, կան հետևյալ մասերը, ամենակարևորը այդ candidate nurturing-ն է, այսինքն ոչ թե outreach-ը, եթե թուլեր կան, որոնք թույլ են տալիս personalized outreach ինչ-որ կազմակերպել, բայց nurturing-ը այն ինչ-որ գնումա դրանից հետո, դա անհնար է ավտոմատիզացնել, բոտը երբեք չի կարա tech recruiter դառնա, նույն ձև չի կարա լինի երբ բոտը կամ ինչ-որ ուրիշ ավտոմատիզացված համակարգ նույն ձև intake session-ներ անցկացնի hiring manager-ի հետ, ինչը էլի ահավոր կարևոր մասը, այսինքն այդ այն մասն է, երբ որ intelligent recruiter-ը պետք է հանդիպի intelligent hiring manager-ին եւ իրանք հասկանան ով է իրանց պետք, ու եթե հանկարծ այդտեղ խառնվի ինչ որ բոտ, հաստատ ինչ որ մի բան սխալ ագնալու ու սխալ մարդիկ են գալու այդ կազմակերպության։ Նորեկ ժամանակ եմ ապսոսում, որ իրար կողք չենք նստած, չնայած էկրանի վրա իրար կողք ենք, բայց ոնց որ իրոք կուզենա իրար կողք նստած, որտեղ ինքան բան ունեմ ասելու, ամեն ոնց որ ասացի, պետք է ուրեմն ստորագրել, ասել հա ճիշտ է ասում։ Իրականում ոնց որ մենք լիքը հարցեր ունենք, մեծ քանակի հարցեր ունենք, բայց ես ոնց որ կուզենամ, ոնց որ կապեմ, հա, մի հարցը, տրված հարցը ին ոնց որ հարցի հետ, որպեսզի կարողանանք մեր ոնց որ ժամային գրաֆիկում տեղավորվենք։ Այ մենք խոսեցինք ոչ տեխնիկական ոնց որ դերերի մասին, ես կուզենամ մենք մի փոքր մասնագիտացնենք, ասենք այ թե ռեկրուտմենտը ոնց որ Հայաստանում մենք ոնց որ գիտենք, որ այս մասնագիտությունների մեջ է, հա, թե ռեկրուտմենտը օգտագործում։ Նախ ինչի է տենց, ինչի օրինակ գինե գործներ չենք մանգալի թե ռեկրուտմենտի, ասենք բանով, հա։ Մի հատ փորձենք այս փակագիծը բացել ու Սոնան Մարտիրոսյան ոնց որ նույն շրջանակներում հարց է տալի technical recruiting-ը ինչով է տարբերվում ոչ տեխնիկական դերեր զբաղեցնող մարդկանց recruiting-ից, հա, ոնց որ փորձենք ոնց որ համ իմ հարցին պատասխանենք, համ է մեր սիրելի Սոնային պատասխանենք։ Մեծ աճիկով իրականում շատ հետաքրքիր հարց է, որովհետև tech mass-ը ինքը շատ լայն է, այսինքն agriculture-ն էլ է tech, ինչի ինքը չի մտնում սա մեջ։ Ի սկզբանե եղել է IT recruitment, ու շատ հաճախ է կիրառվել IT recruitment հասկացողությունը, որտեղ էս ամեն ինչը IT ոլորտի մասին է, բայց IT բառը ինքը շատ հաճախ սխալ է օգտագործվում, ու այդ արտահայտության մեջ էլ է սխալ օգտագործվում։ IT-ն ինքը information technologies, ինքը ավելի շատ կիրառվում է information security, կամ ինչ-որ infrastructure, կամ ինչ-որ, չգիտեմ, environment-ի հետ կապված ավելի շատ, բնակ IT մարդ կարա լինի ցանկացած կազմակերպությունում եւ զբաղվի ոչ նման բան, լրիվ ուրիշ բաներով, քան զբաղվում է օրինակ software development ինչ-որ կազմակերպություն։ Դրա համար, որ մի քիչ լայնացնեն, անունը դրեցին tech,
որ դրա մեջ մտնի ոչ միայն infrastructure-ի հետ կապված հարցերը, այլ software engineering-ը, hardware engineering-ը, quality assurance-ը, operations-ը, այսինքն sysadmin-ները, tech support-ը, network administration-ը, database administration-ը, database development-ը, կամաց-կամաց լայնանում է իհարկե, որովհետև 10 տարի առաջ product manager-ներին այդքան չէին փնտրում ու իրենք կարող այդքան չհամարվեին tech մարդ, բայց հիմա tech recruitment-ի մեջ նաև product management-ն, project management-ն, scrum master-ներն են։ Ես համարում եմ, որ պետքա ցանկացած մարդուն, ով tech կազմակերպությունում է, համարել tech recruitment-ի domain-ի մեջ։ Tech recruiter-ն էլ է tech recruitment-ի domain-ի մեջ։ Նաև growth մասնագետները, այսինքն մարքեթինգի մասնագետները, վաճառքի մասնագետները, business development-ի մասնագետները, որոնք վաճառում են tech product, որովհետև ինչքան tech product վաճառողը լինում է tech, այդքան ինքը ուժեղ է լինում։ Մոտավորապես տենց, ինչով է ինքը տարբերվում, ինչի օրինակ մենք չենք կարա agriculture-ում օրինակ կամ winemaking-ում ինչ-որ engineer փնտրեն, սկզբունքը նույնն է։ Այսինքն, ելի active recruitment-ը պետք անել։ Տարբերությունը շատ քիչ է։ Եթե դուք կարող եք նույն լեզվով գինեգործի հետ խոսալ ու վստահություն ձեռք բերել գինեգործի մոտ, դուք դառնում եք wine making recruiter, կամ չգիտեմ, agriculture recruiter։ Ու ես համոզված եմ, որ եթե հիմա boom է software engineering-ի, hence agriculture recruiter-ները իրանք շատ-շատ կարևոր են լինելու մոտակա տարիներին։ Ու եթե օրինակ ինչ-որ մեկը մտածում է, որ չի ուզում ծրագրավորման հետ իրան կապի, ծրագրավորողների հայրանի, շատ հանգիստ դու կարող ես կորանալ ուրիշ ոլորտներում, ոլորտների մեջ ու զբաղվել agriculture recruiting-ով, շատ ավելի կարող է դա լինի պահանջված 10-20 տարի հետո, երբ որ մենք սկսենք գնահատել հողը, ոչ թե կոդը։ Դա համար ամեն դեպքում ցանկացած ոլորտ, որտեղ լավ մասնագետ ունի բարձր գին, ինքը նմանա նրան, ինչ կատարվում է tech recruitment-ում հիմա։ Նարեկյան, իրականում ոնց որ իստումա լիքը մարդ հիմա ոգևորվեց եւ կգնա կսկսի agricultural recruitment-ի մեջ ոնց որ խորանալ, իսկ եւ իսկապես, եթե կան ոնց որ գործիքներ, ոնց որ հենց դրան է էլի բերում, եթե կան գործիքներ, ինչ այդ գործիքները չեն տարածվում, որովհետեւ էլի նույն ստերոտիպի մասին է, եթե tech recruitment, ապա IT, ինչու, եթե ոնց որ նույն թուլերը կարան ուրիշ տեղեր, հա, ոնց որ բանանեն, կիրառվեն։ Ես ուզում եմ մենք մի փոքր ոնց որ անդրադառնանք արդեն բուն մասնագիտությանը, այն հմտություններին, գիտելիքներին, հասկացանք, որ պետք է արագ լինի մարդ, այդ հասկացանք, բայց բացի դրանից մի հատ փորձենք հասկանանք մարդ, որը որ զբաղվում է tech recruitment-ով, ինչ ինքը պետք է իմանա, կարողանա եւ ինչ հմտություն, ինչ որակներ պետք է ունենա եւ ինչի վրա պետք է աշխատի, որպեսզի լինի հաջողակ, հա, եւ Նուշի Կսմբացյան հենց այդ հարցը ոնց որ կարծես թե տալիս է, ինչ որ կտակ նորավարտ մասնագետին, որը մեծ ենթուզիազմով է լցված, այդ արդեն լավ է, Նուշի ջան, շատ ոգևորված էր ձեր վերած լիքը հավես գիտելիքով եւ ուզում եք իրարել դրանք հենց թե հավաքագրման ոլորտում, ոչ միտեղ ԽՑԲ չունի Հայաստանում։ Այս ԽՑԲ-ն իհարկե ամեն անգամ ես ոնց որ այս ԽՑԲ-ի վրա ինձ բան անում, ոնց որ բացում է, բայց ասենք Նարեկին, որովհետև հետաքրքիր է, թե recruitment-ում էլ ԽՑԲ կա, ոնց է իրավիճակը եւ ոնց որ անդրադառնանք նաեւ իմ հարցին։ Tech recruitment-ում ԽՑԲ չկա, կա ռեֆերալ ծրագրեր։ Դրա անունը տենց ենք դնում եւ չենք ասում, որ ԽՑԲ կա, բայց փաստացի նույն բանն է։ Եթե կարելի է, գիտեմ, որ խառնվելու է մեր ձայները, բայց ասում եմ, ցանկացած մարդկությունը նոր բան չի հորինել, ուղղակի անունն է փոխում, բրենդն է փոխում եւ նոր անվան տակ ինչ որ ռեֆերալ, այո, ու շատ ոնց որ ավելի սիրուն է հնչում։ Խոսքը քեզ նարի։ Նույնիսկ վճարում են դրա համար արդեն, եթե առաջ դա համարվում էր որպես բադ բան, չէ, իրականում կատակ եմ անում, շատ տարբեր բաներ է ԽՑԲ-ն էտի, երբ որ չեն նայում qualification-ին մարդուն եւ վերցնան աշխատանքի, իսկ ռեֆերալը ավելի շատ cultural fit-ի մասին է եւ ոչ մի ինչ որ արտոնություններ չեն տալիս սովորաբար նորմալ կազմակերպություններում։ Հարցը նրա մեջ էր, թե ինչ պետք է անել, որ մտնել այս ոլորտ։ Եթե կա ենթուզիազմը,
Այսինքն, եթե իրոք որոշված է, որ tech recruitment նա լինելու ձեր ուղին, կարծում եմ մոտ 80-ից 90% արդեն արված է։ Եթե դուք mindful վերցրել եք, նայել եք բոլոր տարբերակները և ընտրել եք technical recruitment-ը, շատ մեծ հավանականությամբ դուք կդառնաք tech recruiter, եթե անեք հետևյալ բաները։ Սովորեք շատ ու շատ տարբեր բաներ, եթե recruiter դառնալու համար ձեզ պետք է recruitment սովորել, ստեղ դուք պետք է ավելի շատ recruitment-ի հետ միասին սովորեք շատ բաներ software development-ի մասին, process-ների մասին, թե դա ոնց է տեղի ունենում, և երկրորդ բանը, որը շատ կարևոր է, դա ձեր կոմունիկացիան զարգացնեք։ Այսինքն, ձեր մտքերը շարադրեք ոչ թե նենց ոնց ես եմ հիմա ակնկալով հայերեն ասում, այլ ավելի արագ, ավելի ճիշտ, ավելի արագ գտնելով թե ինչա պետք ասել։ Tech recruitment-ին շատ են պետք մարդիկ, որոնց համար ինչ-որ սովա ձևավորվել communication-ի։ Եվ շատ հաճախ ես լսում եմ, որ ծրագրավորողներն են օրինակ մտածում, ասում են, ինձ չի հերիքում communication-ի իմ աշխատանքի մեջ, և ինչ-որ ուրիշ ոլորտներ են փորձում իրանց համար, բայց հաճախ նաև լինում է, երբ որ դառնում են tech recruiter, հասկանում են, ստեղ communication-ը ինձ համար շատ շատ է, և ես կարծում եմ չեմ ուզենա դառնամ tech recruiter, որովհետև շատ եմ մարդկանց հետ շփվում։ Դրա համար ձեզ պետք է պատրաստ լինել մարդկանց հետ շատ շփվել, բաց լինել դրա համար, ձեզ պետք է պատրաստ պետք է լինեք նոր բաներ սովորել ոչ թե մեկ անգամ, այլ երևի ամեն օր կամ շաբաթ, որովհետև մենք գործ ենք ունենում նենց թուլերի հետ, որոնք շատ են փոխվում։ Օրինակ, եթե մենք sourcing-ով ենք զբաղվում LinkedIn-ով, LinkedIn-ը իր ալգորիթմը փոխում է, ալգորիթմը նկատի ունեմ ինչ-որ փոքր feature կարող է փոխվի, բայց դա ազդի ամբողջ tech recruitment-ի շուկայում։ Շատերը կարան չնկատեն նույնիսկ, որ այդ ինչ-որ բանը փոխվել է։ Ամբողջ աշխարհի technical recruiter-ները, advanced technical recruiter-ները, իրանք օգտվում էին LinkedIn-ի մի bug-ից, այսինքն սխալից LinkedIn-ի մեջ, որը թույլ էր տալիս ունենալ ոչ ֆիլտրած բոլոր LinkedIn-ի user-ներին մոտ մի տարի, այդ 2016-17 թվականին։ Հետո ոչ ոք չնկատեց, որ այդ bug-ը ուղեցին մեկ տարի անց, բայց tech recruiter-ները դա զգացին։ Նույն բանը Facebook-ը, երբ որ Graph Search-ը փակեց մոտ մի տարի առաջ, 1.5 տարի առաջ, շատերը չզգացին, բայց դա սև օր էր sourcer-ների համար, որովհետև շատ-շատ հնարավորությունների զրկվեց շուկան, ու դրանից հետո Bellingcat-ից սկսած միջազգային investigation agency-ից ուրիշ մարդկանցով վերջացած զբաղվում էին նրանով, որ գտնեն նոր ձևեր Facebook-ով source անել։ Լավ, Աստղիկը մեր Արաքելյան հարց ունի, ինչ են որոշ tech recruiter-ներ ծրագրավորող դառնում և հակառակը։ Այս ոնց որ հա, ոնց որ նորից եկանք այս հարցին, կարծես թե ուրեմն պետք է ավել փակագծեր բացել։ Եթե շատ կարճ չեն կողնորոշվել։ Այսինքն, շատ նորմալ է, երբ որ մարդիկ իրանց փորձում են տարբեր տեղեր և հասկանում են իրանցը ոչն է։ Այսինքն, recruiter-ների մեծ մասը իրանց չի տեսնում ծրագրավորող, որովհետև համարում են ծրագրավորումը ավելի ձանձրալի, օրինակ, բայց նույն բանը կարա ծրագրավորողը մտածի դեր recruitment-ի մասին, որ շատ ակտիվ է, ես չեմ ուզենա recruiter դառնամ, չեմ ուզենա այդքան communication ունենամ իմ կյանքում, եւ այլն։ Դրա համար միգուցե այդ exchange-ը պետք չի էլ, որ recruiter-ները դառնան ծրագրավորող, ծրագրավորողները դառնան recruiter, այսինքն exchange-ը կարա լինի փորձելու համար, բայց վերջում բոլորը ստանան են, ինչ որ ուզում են ստանան, ինչքան շուտ մարդիկ կողնորոշվեն, ուղղակի այդքան շատ իրանք կարողանան invest անեն այն competence-ների մեջ, որոնց իրանց ավելի շատ են պետք գալու։
միանշանակ, բայց ոնց որ փորձը փորձանք չի, թող փորձեն եւ ի վերջո գտնեն են ինչ որ իրանց նա, որովհետեւ իսկապես կյանքը ցույց է տալիս, որ ավելի լավ է մի փոքր ավել փնտրես, բայց իսկապես գտնես այն ինչ որ քոնն է, եւ ոչ թե տարապես ինչ որ մասնագիտության ձեռ, որը քոնը չի, հա, ի սկզբանե։ Նարեկ ջան, Նաիրան Հարությունյան հարցունի, ինչ հարթակներ կան ռիկրուտմենտի համար, տեխնատուներ գտնելու համար, երևի դուք ինչ եք օգտագործում, ոնց որ ավելի շատ, ոնց որ հայերքը շատ մեծ ցուցակա, բայց ըստ priority-ների փորձեմ գնալ։ Մենք ունենք sourcing priority, այսինքն երբ որ մենք նոր հաստիկ ենք ստանում, ինչի վրա պետք է աշխատենք, առաջինը որ մենք գնում ենք, դա մեր ներքին database-ն է, այսինքն այն մարդիկ են, ում հետ մենք արդեն կապ ունեցել ենք, փաստացի ինքը շատ մոտ է նրան, ինչ կա Հայաստանում, այսինքն 4 տարվա ընթացքում մենք հավաքել ենք 10,000 հոգուց ավել տեխնացու, ում հետ մենք ունեցել ենք ինչ որ շփում, իսկ ՏՏ շուկան ոչ շատ ավելին է, քան դա, եւ այդ հնարավոր սարքերով համար մենք հրաժարվեցինք ինչ-որ մի պա applicant tracking system-ներից, որոնք որ օգտագործվում են կազմակերպություններում recruitment-ի համար, որովհետեւ իրանք շատ այդքան հզոր չեն sourcing-ի համար, ինչքան օրինակ CRM-ները sales-երի համար։ Այսինքն մենք փաստացի հիմա օգտագործում ենք որպես candidate relationship management, or the client relationship management, CRM, եւ ուղղակի փորձում ենք օգտվենք այն ամեն ինչից, ինչից օգտվում են առաջատար sales-երը իրանց process-ների մեջ։ Նույն workflow-ներն ենք ավտոմատիզացնում, նույն ձևի ենք account management վարում եւ այլն։ Դրա համար առաջի հերթին դա database-ն է, ու այն մարդիկ, ով կարողանում են database-ի հետ ճիշտ աշխատել, իրանք շատ ավելի հաջողակ են լինում, քան շատ ուժեղ sourcer-ները, որոնք database-ը վերջի պլան են թողում։ Երկրորդը, եթե անցնեմ շատ արագ ռեֆերալներով, այսինքն դա ակնհայտ բան է, որ մեր network-ով ենք անցնում երկրորդ հերթին։ Երրորդը դա արդեն professional սոցիալական ցանցերն են, LinkedIn-ն է մեր դեպքում առաջի հերթին, եթե Հայաստանի մասին ենք խոսում։ Դրանից հետո մենք անցնում ենք ավելի շատ Facebook-ին, Facebook-ի sourcing-ով, դրանից հետո մենք անցնում ենք արդեն professional sourcer-ին, անցնում ենք GitHub-ին, Stack Overflow-ին, Upwork-ին, ընտրում ենք այնտեղ մարդկանց, եթե դա էլ չի ստացվում, մենք անցնում ենք սովորական Google Search-ին և փորձում ենք Google Search-ը օգտագործելով գտնել համապատասխան տեխնացուներ, եւ դրանից հետո սկսվում է կներեկատարությանս համար վախանալիա, որովհետեւ արդեն ինչ բան կա, ինչ տարբեր սորսեր կան, որտեղից կարելի է գտնել ինչ որ հետաքրքիր բան, չգիտեմ, Telegram խմբերի մասնակիցներ, Slack խմբեր, որտեղ կան մասնակիցներ, Facebook-ի ֆոտոների վրա թեգարած մարդիկ կորպորատիվից, եղելա նույնիսկ, որ մենք գտել ենք ինչ-որ ՏՏ ռեյեստր, որտեղ ծրագրավորողը, որը այդ ՏՏ հիմա պատմում եմ, բայց կարող է ինչ-որ մեկը հասցնի միջև այդ մարդ, ու ինքը այդ բագը փակի, բայց մենք գտել ենք ՏՏ ռեյեստրը, նախարարության հետ չեմ հիշում կապ ուներ թե չէ, բայց որի page source-ի մեջ մնացել էին կոնտակտներ եւ 1400 կազմակերպության տնօրենների եւ accounting goes բաղող մարդկանց կոնտակտներն էին մնացել։ Այսինքն շատ տարբեր սորսեր կարան լինեն, ու ինչքան շատ են, այդքան է հետաքրքիր։ Look. Ինձ թվում է լիքը մարդ հիմա պիտի մի քանի անգամ նայի ես մեր զրույցը, որ գրի առնի այն ամեն ինչ, որ դու ասում ես, Նարեկ ջան, մեկա չենք հիշի, ավելի լավ է ոնց որ նայենք, գրի առնենք, սովորենք կամաց-կամաց, հա։ Ես ոնց որ մի հատ էլ ոնց որ կարևոր հարց եմ ուզում տամ, իհարկե ելնելով նրանից, որ իհարկե ոնց որ բազմածավալ խոսացիք, հա, տարբեր կողմերից, բայց ոնց որ մի հատ ինչ որ բանաձև եմ ուզում, այն որ ասում են всё գենիալն է պրոստը, հա, մի հատ ինչ որ բանաձև եմ ուզում, մարդ ուզում է
խորանա այս մասնակցության մեջ, այ ինչից սկսենք, հա, ինչ ամենաառաջին քայլը, որ հասկացանք, որ պետքա ուզի, հա, նախ եւ առաջ, այ ինքը ուզեց, այդ ուզելուց հետո ինչ քայլ ինքը պետքա ձեռնարկի, որպեսզի ոնց որ ասենք, հա, ոնց որ գնաց այս ուղությամբ։ Ես մի դեպք հիշեցի դրա հետ կապված, երբ որ նոր էի ընդունվել մագիստրատուրա Ռուսաստանում, HR էի սովորում, ուսանողներից մեկը, համախմբեցիներից մեկը, մոտավորապես մեկ ամիս հետո մոտիկացավ ինձ, տխուր, ասեց, ինչի ինձ ոչ մի ոք չասեց, որ պետք է մարդկանց սիրել HR դառնալու համար, ես չէի ընտրի այդ մասնագիտությունը, դրա համար երևի առաջին մարդկանց է պետք սիրել, դրան երևի շատ դժվար է դա սովորել, բայց ինչքան շատ մարդկանց սիրեք, այդքան լավ, որտեվ դա առաջացնում է էմպաթիա կամ հակառակը, էմպաթիան առաջացնում, որ դուք մարդկանց սկսում եք սիրել, շփման մեջ դա շատ կարևոր է մասնագետների հետ։ Երկրորդը, առաջի քայլը, չգիտեմ, մտեք YouTube եւ գրեք sourcing basics, I mean short dance մի բան, եւ սկսեք սովորել sourcing-ը, եւ այնտեղ կտեսնեք շատ տարբեր հետաքրքիր նյութեր, որոնք կօգնեն ուղղակի պատկերացում կազմել, եւ պատկերացում կազմել եւ այդ որոշումը կայացնել։ Երբ որ որոշումը կայացնեք, ես ուրախ կլինեմ անձամբ բոլորին, ով որոշումը կայացրել դառնա tech recruitment, օգնեմ դառնան tech recruiter, այսինքն նյութեր տալ կամ չգիտեմ ինչ որ ֆայլեր տալ, որոնք պետք է սովորել, վիդեոներ ուղարկել եւ այլն։ Եթե շատ կարճ ուղղակի Telegram-ով կարաք գրեք Շնիկ Ասլիկյան եւ Telegram-ով ինձ գրել, որ ձեզ դա հետաքրքրում է, ես շատ եմ ուզում մենք որ մենք շատանանք, ցենց ասեմ։ Ցենց Նարեկ ջան, Շնիկ Ասլիկյանը ինձ իհարկե ցենց բան արեց Telegram-ով, Շնիկ Ասլիկյան, փնտրեք Նարեկին եւ ինքը ձեզ կօգնի, սա ինձ թվում է ոնց որ բավականին ցենց ինչ որ բան հայտարարեցիր, որ հիմա գալու են, հիմա մի մեծ բանակ կգա, ինչ որ լավ է, որովհետեւ իրականում եթե կա կարիք եւ եթե մարդիկ գտնում են, որ իրոք ոնց որ սա իրենց ուղությունն է, ամենաճիշտ բանը, երբ որ կա, այսպես ասած, մեկը, որ կարող է այդ ուղությունը ցույց տալ։ Իսկ մարդկանց սիրելու վերաբերալ ես չչացի, բայց ինձ թվում է մյութ եղածը, որ այդ մարդիկ երևի ինձ չեն հանդիպել, որովհետև ես միշտ ասում եմ, որ ամենակարևոր պայմանը մարդկային ռեսուրսների կառավարում մտնելու համար դա նախ եւ առաջ մարդ սիրելն է, որովհետև եթե չես սիրում, ավելի լավ է չգնացվում, այլապես ոնց որ ինքը դառնալու է ոչ քոնը, հա, ինչ որ պայից սկսած արժեքային բախում ա լինելու։ Լավ հարցեր, ասում է Լուսինեն, շնորհակալ ենք, լավ, որ լավն էր։ Որտեղ խորդ կտակ սովորել որպես երկրորդ մասնագիտություն, հարցնում է Սոֆին, որպես երկրորդ մասնագիտություն նկատի ունենք sourcing-ը, հա, երևի technical recruitment-ը, եթե դա նկատի ունենք, երկրորդ մասնագիտություն որպես այդպեսին որևիցե հիմնարկ մեզ սովորացնում է բան հաստատություն։ ԵՊՀ-ում, եթե չեմ սխալվում, կան ծրագրեր, բայց ինքնուրույնել կարելի է սովորել դա online։ Բացի դրանից, կարծում եմ մենք սկսելու ենք tech recruitment-ի դասընթաց շատ լայնածավալ, որը նույնիսկ ունենալու է անվճար սովորելու option-ներ կամ շատ մեծ ձեղջերով։ Meetly edge-ով դրա մասին անպայման հրապարակելու ենք, մոտ կես տարին մեկ անցկացնում ենք այս դասընթացներ։ Ճիշտն ասեմ, սովորաբար դա անում ենք մեզ համար նոր աշխատակից գտնելու համար, կարա թվա, որ սովորաբար դա լրիվ անվճար է լինում, եւ շատերը մտածում են, որ մենք անում ենք դա charity համար եւ այլն, շատ էգոիստ ենք, մենք մեզ համար աշխատող ենք դենց պատրաստում, չմտածեք։ Չէ, իրականում ես իրոք կարևոր է, որ շատանանք պրոֆեսիոնալ լինի այդ ոլորտը։ Ինչի՞ եմ այդքան շեշտ դնում դրա վրա, ինչքան շատ պրոֆեսիոնալ լինի tech recruitment-ը Հայաստանում, այդքան շատ ծրագրավորողները, օրինակ տեխնացուները, կստանան որակյալ ինֆորմացիա, որակյալ կոնտենտ ու կոմունիկացիա, այդքան քիչ, ճիշտ ինձ հասկացեք, հուշտ կլինեն technical recruiter-ներից, որովհետև հիմա շատ-շատ են մարդիկ, որոնք, չգիտեմ, կարող են իրանց թույլ տալ լատինատար գրել ինչ-որ տեխնացուներին առանց ոչ մի բան առաջարկելու, շատ կոնկրետ,
ուղղակի գրել մեզ sense մասնագետապետ, չեմ հիշում Java-եր թե JavaScript-եր, բայց դուք կջոգեք երևի այդ ձեր լեզվով, ֆայլը ուղարկեմ, դուք կարդացեք եւ այլն։ Այսինքն, ինչքան շատ պրոֆեսիոնալ լինի, այդքան մեր բոլորի շանը։ Մյութերած էս, Արփի ջան։ Ցավոք չլսեցինք քեզ։ Ես էլ ոգևորված խոսում եմ, ինձ ոչ ոք չի լսում։ Ասում եմ, Աննան Մաքսուդյան ասեց, ինչ լավ գովազդ էր մեզ համար, շնորհակալ եմ, ասեցի բարև Աննա ջան, ոնց որ կրկնեցի հիմա։ Եվ Աստղիկ Առաքելյան հարց ունի, ինչ կայքի բլոգի խորհուրդ կտաք հետևել տեխնիկական հավաքագրման վերաբերյալ վերջին նորություններին տեղյակ լինելու համար, կարևոր հարց։ Լավ հարց է, ամենահեշտ ձևը ասեմ, մենք սեպտեմբերին հրավիրել էինք Հայաստան Հանգլի, ինքը շատ փորձառու տեխնիկալ ռեկրուտեր է, ամենահայտնի ռեկրուտերներից աշխարհում, ինքը եկել էր Pixart-ի գրասենյակում ելույթ ունեցել community management-ի մասին ավելի շատ, որովհետև ինքը հավաքել էր ռեկրուտերների ամենամեծ community-ին։ Եվ եթե մտնեք Recruiting Brain Food, ուղղակի հավաքեք Google-ում, եւ կգտնեք այնտեղ հնարավորություն subscribe լինելու, որ շաբաթը 1 նամակ ընդամենը ստանաք, որ շատ չծանրաբեռնվեք, ու որ ձեզ համար դա ավանդույթ դառնա, որ կիրակի օրը դուք ստանում եք ժամը մոտավորապես 9-ին 10-ին այդ նամակը, բացում եք ու ստանում եք ամբողջը, ինչ որ ձեզ պետք է ամենակարևոր ինֆորմացիան թե recruitment-ի մասին, ընդամենը մի նամակի մեջ։ Ամենահարմարը դա է, ու այնտեղ արդեն, քանի որ ինքը հավաքածուա տարբեր բլոգերի, կարծում եմ այնտեղ արդեն շատ ուրիշ տարբեր սորսեր կգտնեք։ Մենք եւս մի հարց ունենք, Լուսինեն Մկրտչյան, Մարկարյան, երկու ազգանուն ունի, հարց է տալիս, ինչ կասեք DevSkiller-ի tech recruitment դասընթացի մասին, եթե ծանոթ եք։ Ծանոթ եմ, ինքը շատ լավ է, բայց որպես additional ինչ-որ բան, որպես սկզբնական կետ, չեմ կարծում, որ ինքը ամենաճիշտ բանն է, որ պետք է անել, այսինքն անցնել DevSkiller-ի տեստը։ Առաջինը, որովհետև այդ ամեն ինչը արվում է DevSkiller-ի գովազդի համար, առաջի հերթին, դրա համար իրանք ունեն շատ հեշտ սերտիֆիկացիա եւ կարելի է շատ հեշտ, օրինակ, քաշել երկու PDF ֆայլ ամբողջ իրանց նյութերով, որոնք իրանք պատրաստել են, ուսումնասիրել, ավանդել սերտիֆիկացիա, ինչը չի ասի ցավոք նրա մասին, որ դուք լավ recruiter եք, թե դեռ չէ։ Դրա համար իրանք նյութերը ուսումնասիրեք, իրանք իրոք շատ լավն են, բայց սերտիֆիկացիան չի ասի, որ այդքան լավն է։ Իտի հասկացա։ Բարի ջան, մենք կարծես թե բոլոր հնարավոր ժամկետս ամենաերկար ոնց որ մեր հանդիպումներ, այս բոլոր մեր ոնց որ հանդիպումների մեջ ուրբաթորդա, փաստորեն մի ժամ խոսացել ենք համարա ու դերել ենք։ Ես իդեպ լսում եմ։ Նույնիսկ մոտ ես չեմ ասել լույսը բառը, մտության մեջ եմ խոսում ձեզ հետ։ Ես ուզում եի ասել, իմ մոտ դեռ լույսը, նարեկի մոտ մտնելա, կարող ենք ինչ որ տարբեր երկներ։ Դավթաշենը Դավթաշենը եւ ստեղ մոտ։ Ես քաղաքի կենտրոն աղջիկ նստածում դեռ լուսավոր եմ։ Նարեկ ջան, շատ շնորհակալ եմ, ես ստիպված եմ ոնց որ ավարտեմ, որովհետեւ իրականում ոնց որ մի ժամ ինչքան հնարավոր հարցեր կան եւ բոլորի մտքով ասնող հարցեր կան, եթե տվեցինք, եւ եթե սենց մնա, կարող եմ միջև առավոտ իսկապես հարցեր ոնց որ շարունակվեն ու շարունակվեն, ինձ թվում է, որ ամեն դեպքում էլի առիթ կունենանք զրուցելու, մի անգամ էլ կփորձենք քեզ համոզել բերել մի քիչ ոնց որ ուրիշ թեմայի շուրջ։ Եվ ես ուզում եմ ասեմ, ոնց որ ուզում եմ կարճ ամփոփել ես իմ այսօրվա ոնց որ հանդիպման այն ինչ որ ես ինձ համար վերցրեցի, ուզում եմ ասեմ, այսօր մեզ հետ Նարեկ Ներասլիկյան, որը խոսում էր մարդու ազատության, tech recruitment-ի եւ գնահատել հողը եւ ոչ թե կոդը կարեւոր արժեքների մասին։ Շնորհակալ եմ Նարեկ ջան։ Շնորհակալություն, շատ ես պատկերացնում եմ այն մարդիկ, ով 10 վայրկյան առաջ են մեզ միացել, ինչ կմտածեն։ Շատ շնորհակալություն ձեզ հրավերի համար։
Միշտ հանդիպում, Նարեկ ջան, շատ շնորհակալ եմ, շնորհակալություն բոլոր մեզ հետ եղող հարցերը դեռ շարունակում են, շնորհակալություններ են մարդիկ գրում, շատ շնորհակալություն, կհանդիպենք մյուս ուրբաթ, եւ մյուս ուրբաթ մենք խոսելու ենք տուրիզմի մասին, որը որ նույնպես շատ հետաքրքիր ոլորտ է, մնացեք մեզ հետ, կհանդիպենք մյուս ուրբաթ։ Ստեսություն։